Babajanian Shenk 26/5 բնակարան 39, որտեղ 17 անձ էին հաշվառված, իհարկե այս անձինքի մի հաշվառումից հանված են սեփականատիրոջ դիմումի հիման վրա, տարածված տեղեկատվություն այն մասին, որ սեփականատերերը տեղյակ չէին։ Ես ձեզ ցույց եմ տալիս բոլոր սեփականատերերի համաձայնությունը և բոլորի ստորագրությունները։ Զանգվածային գրանցում առանց սեփականատիրոջ իմացության հնարավոր չէ, խոսքը շարունակում է Հովանես Քոչարյանը։ Ընտրացուցակների ճշգրտման համար ոստիկաններն այցելում են այն բնակարաններ, որտեղ հաշվառված է ավելի քան 10 մարդ։ Որոշ դեպքերում ընտրողների թիվը նվազում է։ Ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության պետի տեղեկացմամբ, ի տարբերություն համապետականի, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին կարող են մասնակցել նաև քաղաքացիություն չունեցողները, նրանց թիվն ի դեպ 3375 է։ Սրանով էլ պարունակված նաև, որ նախագահական ընտրությունների համար ընտրությունների ժամանակ հրապարակված ընտրողների թիվը աճել էր մի քանի հազարով, և աճի պատճաններից մեկն էլ այն էր, որ նոր ընտրողներ են յայտեկել ընտրողների ռեգիստրում։ Հովանես Քոչարյանը անդրադարձավ ոչ իշխանական ուժերի ահազանգին, թե ավականու ընտրություններին մասնակցելու համար մարզերի բնակիչները գրանցվում են Երևանում։ Խոսվում է նաև 40-50 մարդ ամեն տան վրա հաշվառելու մասին։ Երեք սենսացիոն մի բացահայտում արեց Նաիրա Զորաբյանը, երբ հայտարարեց, որ 800 000 աբարանցի ենք հաշվառել, պաշտոնապես հայտարարում եմ, և հոգտվելով այս լսարանից, ես բոլոր երևանցիներին հայտարարում եմ, որ նման լուրերը իրականությանը չեն համապատասխանում։ Ոստիկանությունից տեղեկացնում են, ընտրողների ռեգիստրում չեն կարող ընդգրկվել այն քաղաքացիները, որոնք Երևանում հաշվառվել են փետրվարի 21-ից հետո։ Իզաբելա Հովանիսյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։